տալիս անդամենը 10 օր ժամանակ եւ 15 հոգի մարդկային ռեսուրս եւ սանիտեկի այդ պայմանագիրը լուծարում եմ ազնական երաշխավորության, որ սանիտեկը կմտի դատարան, կպարտվի դատ։ 10 օր ժամանակ 15 հոգի մարդ աշխատում։ Ինքը ոչ թե այդքան լուծարելու, որքան օպերատոր բերել։ Նորից եմ կրկնում, էլի հարցը գալիս է, հետեւ եմ ասում, որ չէր կարա ասենց լինել, ասես պայմանագիր ունենանք, ես ունենանք, եմ ունենում։ Եթե սանիտ պետքի դուգանք անել, ոչ մի պետք չի ասում։ Այդ փողը, որ հիմա տալիս եք սանիտեկին, մի տվեք, տվեք համայնքի տեղում սպասարկի, մրցույթ հայտարեք, թող գա նոր օպերատորը սպասարկի, ինչ անշանքում սանիտեկը ավտո չունի, մենք իր դրության մեջ մտնում ենք։ Դա չի կարող սպասարկի, թող էլ ավատի կնամ իր երկրից։ Ասում եմ, եթե խնդիրը իրավականն է, ես պատրաստ եմ օգնել, էլի եմ կրկնում։ Եթե իրավականն է, հենց հիմա ես իմ օգնությունն առաջարկում քաղաքապետին, 15 օրում լուծարենք պայմանագիրը սանիտեկի։ Դատարան։ Այդ դատարանի կարիք չկա, ելեմ կրկնում, սա մոլորություն է, քաղաքապետին սխալ են զեկուցել, քաղաքապետանը միակողմանի լուծարում է, եթե սանիտեկը համաձայն չի ինքնա մտնում դատարան, մենք դատարան մտնելու կարիք չունենք։ Ինչի՞ կողմանի դատարան։ Աշխատանքները չկատարելու, ժամկետը տալիս, իհարկե, կա։ Կայո պայմանագրում տեսքիդ կա։ Ո՞ր կետ, հա։ Չեմ հիշում անգիր, բայց հաստատ կա, անձամբ երաշխավորում։ Այսքան բակեր ինչ որ մեկը միտումնավոր հասկանալիություն տերած չի սխալ։ Ես էլ եմ կրկնում, ես լիահույս եմ, որ քաղաքապետին սխալ են զեկուցում։ Էն ինչը որ ինքը ասում է, սխալ զեկուցի, ու հիմա ինքը պետքա կարելի ձեռնարկի հասկանանք, ինքը իսկապես հասկացավ, որ իրան սխալ են զեկուցում, թե իրականում դենց էր պետք, դենց ածվեց։ Իրան ով ինչի ա դենց զեկուցը, այդքան են հասկացել, այդքան են զեկուցել, միտումնավոր է սխալ զեկուցել, ես էս հարցի պատասխանը չունեմ։ Ավելին ասեմ, ես չունեմ այն արդի պատասխանը, ոնց է եղել, որ այս քաղաքի բյուջեի փող պարզաբանումների փող քաղաքապետի տված քաղաքապետի համար ընդունելի են։ Ուրեմն որևէ կետ, որի մասին խոսվում է, ընդունելի չի։ Որովհետև երբ որ պարգևավճարներից խոսում են, ես ուղղակի ուզում եմ ասեմ բոլորը իմանա, որ գործող պարգևավճարների համակարգով սենց թե նենց բոլոր աշխատողների համար 13-րդ աշխատավարձ եղել է ներառած։ Այսինքն հնով ավելին որոշ աշխատողների համար, լավ աշխատողների համար, հնով էլի փող եղել է։ Ու երբ որ մենք ասում ենք, այսքան որ գրել ենք, պարտադիր չի ծախսենք, այդքան գրեք վերելակների համար չծախսեիք, ոչ թե պարգևավճարների համար։ Երբ որ դուք ասում եք վերելակների ֆոնդը նվազեցնում ենք, իմոթ հարց առաջանում, մի ամսից է չտենդեր, նայելու ենք չտեղ բնութագրով, բայց որ այդ չարաշահումները կան, ինչի ոչ մեկի հետևից չեք գնացել։ Երբ որ ասում եք կանաչապատման համար տարածները չեն նվազել, թող մեր գործընկերները գնան տեստեն ճիշտ է հաշվագրված չէ չէ։ Բալա մի հատ ինչի՞ չեք ասում տեստենք, այդ որտեղ ա եղել, որ կանաչ զոնա են հաշվառել։ Փող են փոխանցել։ Չարաշահում են արել։ Դուք է բացահայտել եք, գումարած դրան, երբ որ դուք ասում եք այս ծվերը չեն ունենալու, անուղղակի ասում եք մի բան, դուք ավելបាន չեք անել նախորդից։ Այսինքն դուք ես պետք է համոզեք, որ նախորդի ժամանակ արվում էր կանաչապատման այնքան, ինչքան էս քաղաքին պետք էր, ավել կանաչապատում չունեն։ Դե փողը թողեք նույնը, ավել կանաչապատեք, ցուստայք, թե այդքան փողով ինչքան կանաչապատում կարելի անել։ Իսկ խնդիրը չէ, վերելակը ուրիշ բան, ասում եմ, մենք ռեֆորմ ենք անելու, վերելակները մի ասո հարց է, մի ամսից ձեր բնութագրերը գնանք, ձեր բնութագրերը տեսնենք նույն քանակնա թե չէ, ու մասնակցող կա թե չէ, այս փողին ձեր չտանք։ Ասում են առողջապահության փողը ավելացրել են։ Առողջապահության փողի մեջ գրած է հստակ սննդի մատակարարում, որը նոր տողը 100 միլիոն, այդ ինչ սնունդ է։ 100 միլիոն։ Ավելին հուշագրավ այդ առություն, պարկինգների համար 250 միլիոն փողը ավելացած է։ Պարկինգ Սիթի Սերվիզի մասը թողած է նույնը, բայց պարկինգի տողի մասով ավել գրած է 250 միլիոն ավտոկայանատեղիների արդյական համակարգի ստեղծման ուղղված համալիր միջոցառումների իրականացման համար։ Էս ի՞նչ ավտոկայանատեղիների միջոցառումն է, ի՞նչ 250 միլիոնը։ Էս 250 միլիոնը տալիք առողջապահություն։ Ավելին, մյուս հետաքրքիր տողը 570 միլիոն աջակցություն համայնքին եւ ոչ համայնքային կազմակերպությունների ծրագրերի։ Նվիրատվություն այլ շահույթ չհետապնդող կազմակերպություններին ուղերձի մեջ բան չկա։ Խոսքս հիմա ուզում եմ բավականին ուղեմ, մի ընդունեք այս տեսքով բյուջե։ Մի ընդունեք, սա 2019-ի քաղաքի գլխավոր փաստաթուղթն է։ Այո, ես կարամ հասկանամ այն միտքը, որ
Ժամանակ չեք ունեցել, չնայած 4 ամիսը լրիվ հերիք էր բյուջեի վրա աշխատելու համար, 3 ամիսը, 3 ամիսը բյուջեի վրա աշխատելու ներիքա։ Բայց չի կարելի գնալ մի մասը կոպի պաստ անել, հետո ինչ-որ բաների ձեր տալ, ու հետ ինչ-որ բաներին էլ որին, որ ձեր կեք տվել, չասեք ինչին եք ձեր տվել։ Էլ եպ կրկնում, կանաչապատում, ոս կալյացրան ձեր տալ։ Ներողություն, աշխատողների վերապատրաստման համար զարգացմանը փողը ահռելի չափով ավելացած է, եթե թվերով ասենք, ներողություն, 9.2 միլիոնից դարել է 169 միլիոն։ Հիմա հարց, որն այն երաշխիքը, որ եթե քաղաքապետանի աշխատողը գնաց, վերապատրաստվեց, դարձավ բարձր կարգի աշխատող, ինքը շարունակելու է մնալ քաղաքապետանում աշխատելու։ Դուրս չի գալու, ասի, ես այս աշխատաշուկայում արդեն 400 հազարից աշխատող եմ։ Ո՞վ է գնում ցածր աշխատավարձով այն հույսով, որ պրեմիա կստանա, երբ որ գիտի շուկայում իր կվալիֆիկացիան հերիքը մի անգամից բարձր աշխատավարձով աշխատանքի գնա։ Էսիշտ նոր մենեջմենթը, հանրային կառավարումն ու մասնավոր կառավարումը, դրանից էական բիզնես կառավարումը, դրանից էական տարբերվում են։